Պարոն նախագահ, կարծիքներ կան, որ Նիկոլ Փաշինյանը չի հեռանում զուտ սեփական անվտանգությունից ելնելով։ Մենք տեսնում ենք ինչքան է բարդացել վիճակը, անգամ երաբլուր կամ չի կարողանում գնալ կամ գնում է մեծ դժվարությամբ։ Ինչ կարծիք ունեք, արդյոք դա է պատճառը, որ նա չի հեռանում, և արդյոք պետք է նրան տալ հեռանալուց հետո այդ անվտանգության երաշխիքները։ Սևակ, ես իրականում այս դաշտը չեմ ուզում մտնել, ես չգիտեմ ինչն է չհեռանալու մոտիվը, կարող է միայն ենթադրություն ներանել, և բազմաթիվ և Facebook-յան տիրույթում և տարբեր լրատվական միջոցներում այդ գնահատականները տալիս են։ Իսկապես չեմ ուզում այդ դաշտի մեջ մտնել, որովհետև չգիտեմ։ Հիմա ինչ վերաբերվում է գնալու պարագայում այդ հումանիտար միջանցք, դրա մասին առաջ անգամ չի, որ սենց խոսակցությունը բացվում է, եթե դա է այն գինը, որը պետք է տալ, այո, պետք է տալ, բայց չեմ կարծում, որ ես չեմ տեսնում նույնիսկ նշաններ, որ մարդիկ պատրաստ են աթոռից հրաժարվել, չեմ տեսնում այդ նշաններ, իրենց հոժար կամքով իրենք չեն գնալու, երկրի շահերը գնահատելով, ռիսկերը գնահատելով, այդ քայլին չեն գնալու, գնալու են մեկ պարագայով, հսկայական հանրային ճնշում, որը պետք է լինի այսպես հեղափոխության, հեղափոխական փոփոխությունների եզրին գնալու համար։